Շուշին դա մեր հայերի համար, մեզ համար մի ուրիշ աշխարհ էր։ Գորիսից մի կերպ հասել եմ Երևան և ես իմ զինվորական հագուստով գնացել եմ աշխատանքի մտելու, իմ արցախցի լինելու փաստը իրանք չեն կարացել հանդուրժել։ Ինձ եղել է դեպք, երբ որ ասել են, ինչի ես դու բնակվում Հայաստան, ինչի չես գնում Արցախ։ Իմ պապան զոհվել է 28 տարի առաջ, բայց ես չեմ կարող իմ հոր սպանող հետ ապրեմ։ Ամեն ինչ իր դժվարություն ունի, բայց ես գտնում եմ, որ ես չպիտի գնամ, նստեմ, լացեմ, ամեն տեղ թուլանամ։